Եթերում դիտակետի 30-րդ թողարկումն է։ Գոյության 7 ամիսների ընթացքում ծրագրի ստեղծագործական խումբը ձգտել և ձգտում է Արցախին առնչվող հրատապ իրադարձությունների փաստերի վերաբերյալ, ինչպես ասում են, առաջին ձեռքից ստանալ և ձեզ մատուցել համապատասխան մեկնաբանություններ, պարզաբանումներ։ Որքանով է դա մեզ հաջողում, այս հարցում դատավորը հեռուստադիտողն է։ Դիտակետի այսօրվա ծրագրում կանդրադառնա Ղարաբաղյան հակամարտության կարգավորման բանակցային գործընթացի ներկա փուլին, Ադրբեջանում կայանալիք նախագահական ընտրություններին, Հայաստանի եվրոինտեգրման գործընթացին, Արցախի արտաքին քաղաքական գերատեսչության անցած ուղին։ Ընդառաջելով մեր առաջարկին, դիտակետի այսօրվա զրուցակիցը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության երկրորդ նախագահ, ներկայումս Հայաստանի Հանրապետության հատուկ հանձնարարությունների դեսպան Արկադի Ղուկասյանն է։ Պարոն նախագահ, վերջերս նշվեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության արտաքին գործերի նախարարության 20-ամյակը, դուք որպես Հանրապետության արտաքին քաղաքական գերատեսչության առաջին ղեկավար, ինչպես եք գնահատում նախարարության անցած ուղին, կայացման ու նաև Արցախի ժողովրդի առջև ծառացած մարտահրավերներին դիմագրավելու տեսանկյունից? Շատ դժվար որոշում էր ինձ համար համաձայնություն տալ լինել առաջին արտաքին գործերի նախարար. Ես հիշում եմ, այդ պրոցեսը փաստորեն 1 տարի հետաձգվեց, քանի որ երբ 92 թվականի ամռանը Ռոբերտ Քոչարյանը, որը պետական պաշտպանության կոմիտեի նախագահն էր, առաջարկեց ինձ ստեղծել արտաքին գործերի նախարարությունը և ղեկավարել այդ նախարարությունը, ես չհամաձայնվեցի դա անել, ոչ թե այն պատճառով, որ ինչ-որ բանից վախենում է, ուղղակի ես գտնում եմ, որ ես պատրաստ չեմ այդ աշխատանքին, քանի որ հասկանալի պատճառներով Լեռնային Ղարաբաղում այն ժամանակ մենք չունեինք դիվանագիտական փորձ, մենք չունեինք համապատասխան կրթություն ստացած ազնվորություններ, և այդ խնդիրը իմ կարծիքով շատ դժվար որոշում էր ինձ համար, և ես խնդրեցի իրան նշանակել մեկ ուրիշին, ինք ասեց, որ մենակ ինձ է տեսնում այդ պաշտոնում, այդ ժամանակ ես խնդրեցի ինձ տալ ժամանակ, ասեցի, քանի որ ակտիվ բանակցային պրոցես էր ընթանում Մինսկի խմբի շրջանակներում, ես խնդրեցի իրան մի քիչ հետաձգել այդ որոշումը, ասացի, որ ես կփորձեմ իմ ուժերը, և երբ որ ես զգամ, որ ես պատրաստ եմ այդ պաշտոնին, ես ինքս կասեմ դրա մասին։ Ինձ նշանակեց խորհրդական արտաքին հարցերով, և դա տևեց փաստորեն 1 տարի, 1 տարի հետո դա, եթե չեմ սխալում, հուլիսի 23-ն էր, 93 թվականին, արդեն հրավերեց ինձ և ասեց, էլ չեմ կարող սպասել, այսօր ստեղծված է արդեն արտաքին գործերի նախարարությունը և դու նշանակված ես արտաքին գործերի նախարար։ Իմ կարծիքով դա իրոք անհրաժեշտություն էր, որովհետև արտաքին գործերի նախարարությունը կոչված էր կոորդինացնել այն բոլոր աշխատանքները, որոնք որ ընթանում էին և մեր փոխհարաբերությունները Ադրբեջանի հետ և միջազգային հանրության հետ, և ինձ թվում է, որ արտաքին գործերի նախարարությունը կատարեց այդ խնդիրը, պատվով կատարեց այդ խնդիրը, այն ժամանակ իրոք բանակցային պրոցես էր ընթանում, այսօր շատ դեպքերում դա ձևական պրոցես է, այն ժամանակ փաստորեն ամիսը 1 Մինսկի խմբի ղեկավարությունը 9 երկրի ներկայությամբ փաստորեն ամիսը 1 հավաքվում էին այս կամ այն երկրում, Ռուսաստան, Շվեդիա, Ֆինլանդիա, Գերմանիա, Ֆրանսիա և այլն և այլ, և իրոք ռեալ բանակցային պրոցես էր ընթանում, և ամենակարևորը իմ կարծիքով այն էր, որ այդ պրոցեսում Լեռնային Ղարաբաղը հանդես էր գալիս որպես ինքնուրույն կող, և շատ դեպքերում Հայաստանը դիտորդի դերում էր, ամբողջ բեռը բանակցային պրոցեսում Լեռնային Ղարաբաղի վրա էր, բոլորը ընդունում էին այս ֆորմատը, Լեռնային Ղարաբաղ, Հայաստան, Ադրբեջան,
Եվ բոլորը հասկանում էին, որ հիմնական կոնֆլիկտի կողմերը դա Ադրբեջանն է եւ Լեռնային Ղարաբաղը եւ Հայաստանը ներգրավված կողմն է, որը բնական է փորձում է օգտակար լինել Լեռնային Ղարաբաղին։ Եվ սա բերեց նրան, որ Լեռնային Ղարաբաղը ճանաչվեց որպես ինքնուրույն կոնֆլիկտի կողմ, ռազմական կոնֆլիկտի կողմ, եւ այս կարգավիճակը մեզ թույլ էր տալիս պաշտպանել այն գաղափարները, որոնք որ մենք մշակել ենք բանակցային պրոցեսի համար եւ մենք անում ենք ամեն ինչ, որ համոզենք աշխարհին, որ դա մեր կոնֆլիկտն է, մեր խնդիրն է եւ առանց մեզ այդ խնդիրը լուծել հնարավոր չէ։ Արտաքին գործերի նախարարությունը տարբերվում էր մնացած նախարարություններից նրանով, որ մենք չունեինք անցյալ։ Այսինքն, եթե Լեռնային Ղարաբաղի մարզը ուներ վարչություններ, ֆինանսների, գյուղատնտեսության եւ այլն, արտաքին գործերի նախարարության աշխատանքները մենք սկսել ենք զերոյից։ Եվ ես հպարտ եմ, որ մեզ հաջողվել է ընդգրկել շատ տաղանդավոր երիտասարդների այդ աշխատանքում, եւ այդ երիտասարդները կարողացել են շատ կարճ ժամանակում ձեռք բերել այնպիսի փորձ եւ այնպիսի դրսևորել իրենց, որ մենք չէինք զիջում ոչ մի դիվանագիտական դպրոցի այդ բանակցային պրոցեսում, եւ իմ կարծիքով այս ընթացքում մենք ստեղծել ենք շատ յուրահատուկ իմիջ միջազգային հանրության աչքերում, եւ բոլորի համար շատ կարեւոր էր ինչ է այս կամ այն հարցի վերաբերյալ, ինչ կարծիք ունի Լեռնային Ղարաբաղը, եւ առանց Լեռնային Ղարաբաղի մասնակցության, առանց Լեռնային Ղարաբաղի կարծիքի, բնական է որևէ հարց չէր լուծում։ Սա իմ կարծիքով հիմնական մեր հաջողություններից մեկն էր, որ աշխարհը ինչքան էլ Ադրբեջանը փորձում էր համոզել միջազգային հանրությանը, որ սա Ադրբեջանի եւ Հայաստանի միջև կոնֆլիկտ է, աշխարհը միանշանակ ընդունեց, որ այս կոնֆլիկտի հիմնական կողմերը Ղարաբաղն է եւ Ադրբեջանը։ Ես համարում եմ, որ մենք ունենք անցյալ, որով մենք կարող ենք հպարտանալ, որովհետեւ մենք ժամանակ չունեինք ուսման համար, մենք աշխատում էինք եւ սովորում էինք։ Մենք ստիպված էինք արագ արձագանքել, իսկ այն ժամանակ դեպքերը շատ արագ էին զարգանում, որովհետև դուք հիշում եք, եղել է պատերազմ։ Մենք ունեցել ենք այդ պատերազմի ընթացքում եւ փայլուն հաղթանակներ եւ կորուստներ, եւ արտաքին գործերի նախարարությունը ձերքը միշտ պուլսի վրա պետք է պահեր, որովհետև ցանկացած երևույթ, լինի դա բացասական կամ դրական, մեզ համար աշխարհը միանգամից արձագանքում էր, եւ մենք պետք է կարողանայինք ճիշտ ներկայացնել այն, ինչ որ կատարվում էր մեր տարածաշրջանում։ Ասենք, Ադրբեջանը փորձում էր համոզել միջազգային հանրությանը, որ մենք գրավել ենք Աղդամը, Ֆիզուլին, Քելբեջերը եւ այլն։ Մենք ապացուցում ենք, որ դա այդպես չի, մենք չենք գրավել, իրանք են հարձակվել, մենք պաշտպանվում ենք, եւ մենք ստիպված ենք վերացնել այդ կարակակետերը։ Այն ժամանակ ես համարում եմ, որ մեր ռազմավարությունը շատ հստակ էր, դա համաձայնեցված էր բնական է Հայաստանի հետ, Հայաստանը շատ ակտիվ մեզ օգնում էր, բայց ամենակարևորը, ես ուզում եմ նորից ընդգծել այս միտքը, Արցախի դիվանագիտությունը կայացել է պատերազմի ընթացքում եւ արժանացել է իմ կարծիքով մեծ հարգանքի միջազգային հանրության կողմից։ Պարոն Ղուկասյան, Ղարաբաղյան հակամարտության կարգավորման բանակցային ներկայափուլը շատերը համարում են փակուղային։ Դուք ավելի քան երկու տասնամյակ ուղղակի առնչություն ունեք այդ գործընթացին, եւ հետաքրքիր է իմանալ ձեր գնահատականը այսօրվա բանակցային փուլի վերաբերյալ։ Գիտեք, ես շատ պարադոքսալ երևույթներ եմ տեսնում այսօր, ինչքան էլ տարօրինակ թվա, մեր փոխհարաբերությունները Ադրբեջանի հետ շատ ավելի ջերմ
և ավելի ակտիվ էին կամ պատերազմի ժամանակ կամ այսօր։ Պատերազմի ժամանակ մենք ոչ միայն հանդիպում էինք Ադրբեջանի ներկայացուցիչների հետ Միսկի խմբի շրջանակներում, մենք բանակցում էինք երկկողմանի ֆորմատում, հանդիպում էին և դիվանագետները, և կառավարության ներկայացուցիչները, և լրագրողները, շատ ակտիվ բանակցություններ գնում, հանդիպումներ են ակտիվ եղել պատերազմի ընթացքում նախագաների միջև, արտաքին գործերի նախարարների, այլ չեմ խոսում պաշտպանության նախարարության փոխհարաբերությունների մասին, որովհետև իրոք այն ժամանակ, չնայած կար պատերազմ, մենք փորձում էինք լուծում գտնել, մենք փորձում էինք ինչ-որ կոնստրուկտիվ դաշտում աշխատել։ Այսօր դժբախտաբար ուրիշ իրավիճակ է, և այդ իրավիճակը ստեղծվել է առաջին հերթին փոքր Ալիևի նախագադառնալուց հետո, որը իմ կարծիքով ընդհանրապես իրեն չի հետաքրքրում Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորումը, ինքը զբաղված է ուրիշ հարցերով։ Եթե մենք միշտ ասել ենք, որ մենք պատրաստ ենք անցնել ճանապարհի մեր մասը, բայց միակողմանի զիջումներով, իհարկե, այս հարցը չի կարող կարգավորվել։ Այսօր Ադրբեջանը ունի մեկ նպատակ՝ համոզել միջազգային անորությանը, որ հայերը ագրեսոր են, և ինչքան վատ լինի Հայաստանի համար, այնքան լավ Ադրբեջանի համար։ Այսինքն, Ադրբեջանը պատրաստ է ընդունել, որ միջազգային հանրությունը քննադատում է Ադրբեջանին, բայց այն հաճույքը, որ միջազգային հանրությունը կարող է երկու անգամ ավել քննադատի Հայաստանին, դա Ադրբեջանի համար համարվում է հաղթանակ։ Դուք հասկացաք իմ միտքը, այսինքն Ադրբեջանի նպատակը մեկն է՝ անել ամեն ինչ, որ Հայաստանում և Ղարաբաղում լինի վատ։ Այսինքն իրանք տարածում են միֆեր, լեգենդներ, որ Հայաստանում ապրում է ընդամենը, չգիտեմ, 1 միլիոն մարդ, Ղարաբաղում չգիտեմ 20-30 հազար հայ, սոված են, այսինքն որևէ զարգացում չկա, շուտ թե ուշ իրանք ծնգաչոք գալու են և խնդրելու են մեզ տալ իրենց ինքնավարություն։ Սա է Ադրբեջանի նպատակ, այսօրվա Ադրբեջանի նպատակը, և այս փակուղային իրավիճակը պայմանավորված է հենց դրանով։ Ադրբեջանը չի զբաղվում հարցի կարգավորմամբ, իսկ միայն Հայաստանի Միսկի խմբի կամ Ղարաբաղի ջանքերը բավարար չեն այս հարցը կարգավորելու համար։ Այսօր Ադրբեջանում, Ադրբեջանի ներսում կամ մեկ պրոպագանդա, հայը թշնամի է, և հային պետք է ոչնչացնել, քշել, սպանել, որովհետև հայի հետ հնարավոր չի, այսինքն կոնստրուկտիվ բանակցություն վարել։ Եվ բնական է, որ այս պայմաններում դժվար է խոսել ինչ-որ կոնստրուկտիվ բանակցային պրոցեսի մասին։ Եվ ես չեմ գտնում, որ սա մշտական երևույթ է։ Ես համոզված եմ, որ կան Ադրբեջանում ուժեր, քաղաքական գործիչներ, որոնք որ Ալիևի պես չեն մտածում, բայց այդ ուժերի ձայնը չի լսվում, քանի որ արմենաֆոբիան այսօր Ադրբեջանում դարձել է համար մեկ պրոպագանդիստական էլեմենտը, և գրեթե ուրիշ ինչ-որ տարբեր ալենտրանքային կարծիքներ Ադրբեջանում չեն լսում։ Լրատվամիջոցներից հայտնի է, որ համաձայնություն է ձեռբերվել միջև տարեվերջ Հայաստանի և Ադրբեջանի նախագահների հանդիպում անցկացնելու մասին։ Երկարատև ընդմիջումից հետո կայանալիք այդ հանդիպման հետ որևէ սպասելիքներ, ակնկալիքներ ունեք։ Առաջինը պետք է հասկանանք, որ նախագահ է հանդիպելու Հայաստանի նախագահը, որովհետև Ադրբեջանում ընտրություններ են սպասում, և ֆորմալ տեսակետից բնական է, որ մենք պետք է սպասենք և հասկանանք
ով է ներկայացնելու Ադրբեջանը։ Ես չեմ գտնում, որ այդ հանդիպումը ինչ-որ հեղափոխություն է լինելու կամ չգիտեմ ինչ-որ մի նոր զարգացում է դրանից հետո հետևելու, քանի որ չեմ տեսնում, որ Ադրբեջանի ղեկավարության դիրքորոշումը Ղարաբաղի հարցի վերաբերյալ փոխվում է։ Իմ կարծիքով, սա իմ սուբյեկտիվ կարծիքն է, Հեյդար Ալիևը գնալուց առաջ ես իհարկե ոչ քաղաքական տեսակետ է, ավելի շատ, չգիտեմ, կենսաղայ, ասել է, որ քանի որ ես չեմ կարողացել այս Ղարաբաղի հարցը լուծել, դու ընդհանրապես չես կարող լուծել, դրա համար մի զբաղվի Ղարաբաղի հարցով, դու հակահայկական պրոպագանդայով զբաղվի։ Իստում է այս ժառանգությունն է ստացել Իլխամ Ալիևը և իրոք այդ մարդը չի զբաղվում Ղարաբաղի հարցի կարգավորումը։ Եվ այս պայմաններում սպասել, որ ինչ-որ մեկ կամ երկու, երեք, հինգ հանդիպում ինչ-որ բան են փոխելու այս պրոցեսում, գտնում է, որ դա ռեալ չի։ Չնայած Ադրբեջանը անկանխատեսելի երկիր է և մեկ էլ տեսար, ով գիտի։ Հոկտեմբերին Ադրբեջանում նախագահական ընտրություններ են, շատերը Ալիևյան կլանի դիրքերը անսասան են համարում, դուք ինչպիսի զարգացումներ եք կանխատեսում ընտրությունների նախորեին, լինի մրցակցություն, թե կլանը կվերարտադրվի առանց մրցակցության, և ձեր կարծիքով զարգացման որ սենարն է մեզ ավելի Գիտեք, եթե մենք խոսում ենք ընտրությունների մասին, դա Ադրբեջանի մասին չի խոսքը, բնական է։ Ես չեմ հիշում, երբ Ադրբեջանում ընտրություններ եղել և ոնց որ արդեն միջազգային հանրություններն է դրա հետ հարմարվել, ես չեմ սպասում, որ Ադրբեջանում լինել է ընտրություն։ Իմ կարծիքով, եթե Ադրբեջանում լինել է ընտրություն, ռեալ ընտրություն, Ալիևը 1-2% ձայն էլ չէր ստանա, որովհետև հնարավոր չի այսքան ակտիվ թալանել սեփական երկիրը և երկար տարիներ մնալ համար մեկ ֆիգուրա այս երկրում։ Իմ կարծիքով ընտրություններ չեն լինելու Ադրբեջանում, Ալիևը հերթական անգամ հրճակելու ենք իրեն նախագահ և շարունակվելու է այն, ինչ որ եղել է մինչ այսօր։ Ես համարում եմ, որ եթե լիներ ընտրություն և ինչքան գիտեմ, Ռուստամի Իբրագիմ Բեկովի միջև հիմա չեն գրանցել որպես թեկնածու, Ադրբեջանի ղեկավարությունը որոշ պրոբլեմներ է ստեղծում, բայց իմ կարծիքով Իբրագիմ Բեկովը շատ հեղինակավոր մարդ է Ադրբեջանում և ոչ միայն Ադրբեջանում, և ես համարում եմ, որ այն մտքերը, որ այսօր արտահայտում է Իբրագիմ Բեկովը, շատ օգտակար է Ադրբեջանի համար, որովհետև եթե Ալիևը խոսում է թշնամության մասին, Իբրագիմ Բեկովը խոսում է բարեկամության մասին, եթե Ալիևը գտնում է, որ հայերը ադրբեջանցիների թշնամիներն են, Իբրագիմ Բեկովի կարծիքը հակառակն է, ես համարում եմ, որ արդեն դա շատ լուրջ երևույթ է, որ Ադրբեջանում մարդիկ սկսել են խոսել իրական բաների մասին, ոչ թե կտրված իրական իրավիճակից, իրանք խոսում են այն բաների մասին, որոնց մասին ես համոզված եմ, մտածում են ադրբեջանցի ժողովրդի մեծամասնությունը, մտածում է ադրբեջանի ժողովրդի մեծամասնությունը, որովհետև ես չեմ կարող հավատալ, որ բոլոր ադրբեջանցիները ատում են հայերի։ Ես չեմ կարող հավատալ, որ բոլոր ադրբեջանցիները համոզված են, որ հայերը ագրեսոր են և իրանք հրեշտակներ են, ուղղակի այդպես է ստացվել, որ պարտվել են պատերազմը։ Ես համոզված եմ, որ ինչքան շատ սկսեն մտածել ադրբեջանցիները այս հարցերի մասին, այնքան հեշտ է լինելու ռեալ խաղաղություն հաստատել մեր ռեգիոնում, որովհետև գիտեք, այս վիճակը, որ այսօր ստեղծված է, ոչ պատերազմ, ոչ խաղաղություն, իհարկե
պայմանական կարելի ասել, որ սա խաղաղություն է, պատերազմ չկա, բայց մյուս կողմից այդ խաղաղություն չի լինում, երբ որ սահմանում ամեն օր զոհում են երիտասարդներ այս կամ այն կողմից, երբ որ ամեն օր մարդիկ սպասում են, որ կարող է վաղը լինի պատերազմ, սա նորմալ իրավիճակ չի։ Եվ ես համարում եմ, որ մենք պետք է ողջունենք, որ Ադրբեջանում արդեն կան մարդիկ, որոնք որ այլընտրանքային կարծիք են արտահայտում։ Դա շատ կարևոր։ Դուք գիտեք, Ռուսաստանի տեսանկյունից իհարկե այն, ինչ որ եղել է Չեչնիայում կամ Վրաստանում, միանշանակ է։ Այսինքն հիշում եք պատերազմը Չեչնիայում, բայց նույն Ռուսաստանում կային մարդիկ, քաղաքական գործիչներ, որոնք որ քննադատում էին Ռուսաստանի իշխանությանը, համարում էին, որ այսինքն ճիշտ մոտեցում չի դրսևորված, հա։ Իսկ դուք հիշեք Ղարաբաղի դեպքերը, Ադրբեջանը հարձակում է Ղարաբաղի վրա, և Ադրբեջանում չկա գոնե մեկ գործիչ, որը դատապարտի այդ հարձակումը, այդ ագրեսիան։ Եվ սա ոչ թե ժողովրդի պրոբլեմն է, սա ղեկավարության պրոբլեմն է, որովհետև չկան վատ և լավ ժողովուրդներ, կան վատ և լավ ղեկավարներ։ Եվ ես վստահ եմ, որ եթե այդ արհեստական ստեղծված ատելությունը չլինի, որը զարգանում է, դժբախտաբար զարգանում է, բայց դա կարող է ազդել են գորշ մասայի վրա, օրինակ մտածող մասայի վրա չի կարող այդպիսի պրոպագանդան ազդել։ Եվ իմ կարծիքով Ադրբեջանում դեռ երկար ժամանակ չեն լինելու ընտրություններ, նորմալ չեն լինելու ընտրված ղեկավարներ, միշտ ճնշվելու է այլընտրանքային կարծիքը, բայց վստահ եմ, որ դա անպայման լինելու է, իրավիճակը Ադրբեջանում փոխվելու է, հեղափոխական կամ ոչ հեղափոխական մեթոդներով, և ես համարում եմ, որ Ադրբեջանը համար մեկ թեկնածու է այսօր արաբական գարնան տեսանկյունից, արաբական գարունը Ադրբեջանում դա կարող է տեղը գտնել։ Վերջին երկու տարում Արցախի ճանաչման գործընթացը կարծես թե սկսել է աշխուժանալ, ճիշտ է այն դեռևս չի գերազանցում նահանգային մակարդակը, սակայն ակնհայտ է այդ տեղաշարժը։ Ձեր կարծիքով մեր ռեսուրսները բավարար են այդ գործընթացում բեկումը ցնելու համար։ Գիտեք, այն, որ մենք պետք է շարունակենք այդ աշխատանքը, դա միանշանակ է։ Այն, որ մենք պետք է ակտիվ լինենք միջազգային ասպարեզում, դա ակնհայտ է։ Մենք իհարկե շարունակում ենք մեր աշխատանքները Միսկի խմբի ֆորմատում, բայց դա բավարար չէ, մենք պետք է շատ ակտիվ լինենք միջազգային դաշտում։ Մյուս կողմից հիմնականը մեզ համար դա Ադրբեջանի հետ ունենալ նորմալ քաղաքակիրթ հարաբերություններ, որովհետև պատերազմի վտանգը վերացնելը մեզ համար համար մեկ խնդիրն է։ Այսինքն այս պրոցեսը չպետք է խոչընդոտի մեր բանակցային պրոցեսին, և սա զուգահեռ պետք է զարգանա։ Մենք մի կողմից պետք է ակտիվ լինենք միջազգային ասպարեզում, մենք պետք է փորձենք համոզենք աշխարհին, որ Լեռնային Ղարաբաղը արժանի է ճանաչվել որպես անկախ պետություն, մյուս կողմից մենք պետք է շարունակենք մեր դիալոգը Ադրբեջանի հետ։ Ինչ վերաբերում է մեր ռեսուրսներին, գիտեք, դժբախտաբար մեզանից շատ բան կախված չի։ Մենք փոքր երկիր ենք, փոքր ժողովուրդ ենք, քանակով փոքր ենք իհարկե, և մենք պետք է կարողանանք հասկանանք
ger terutyunneri shahere yev portsenk hamapatasxanatsnel ait shahere mer shaheri yev ais ugutsyamb yes hamarumen vor menk mek petke oktagortsenk amen mi arit amen mi hanaravorutyun vora stegtsume mes hamar inchkan poker es inchkan tul es aynkan khelatsi petka lines yev yes tesnumem ais zargatsuma միջազգային մասշտաբով, որ ինքնորոշումը դառնում է ավելի դոմինանտ երևույթ միջազգային հարաբերությունների մեջ, և ես հույս ունեմ, որ այս պրոցեսը շատ ավելի ակտիվ կզարգանա մոտակա տարիների ընթացքում, մանավանդ որ Ադրբեջանի հետ փոխհարաբերությունները առաջ չեն շարժվում, և այս իրավիճակում դժվար է պատկերացնել ուրիշ զարգացում։ Վերջին ժամանակներս հայերականության մեջ առավել քննարկվող թեմաներից մեկը կապված է Եվրոմիության հետ Հայաստանի ասոցիացիայի պայմանագրի նախաստորագրման ժամկետի մոտեցման հետ։ Որոշ քաղաքագետներ գտնում են, որ Հայաստանը կարող է ընդարկվել ճնշումների, մեզ առաջին հերթին հետաքրում է, թե Արցախի ապագայի տեսանկյունից ինչ ռիսկեր է պարունակում այդ գործընթացը։ Գիտեք, քանի որ Հայաստանը հայտարել է, որ Հայաստանը Արցախի անվտանգության երաշխավորն է, և բնական է, որ ցանկացած պրոցեսներում Հայաստանը պետք է հաշվի առնի նաև Արցախի շահերը, իմ կարծիքով մի քիչ արհեստականորեն է ստեղծված այս իրավիճակը, ես համոզված եմ, որ չկա և չպետք է լինի շահերի բախում, մենք պետք է աշխատենք և Եվրոպայի հետ, և բնական է Ռուսաստանի հետ, այն որ Ռուսաստանը մեր ստրատեգիական պարտներն է, և մեր անվտանգության, Հայաստանի անվտանգության հարցերի մի մասը նաև վստահված է Ռուսաստանին, խոսքը սահմանի մասին է, դա նշանակում է, որ այս հատուկ փոխհարաբերությունները պետք է հաշվի առնեն բոլոր բանակցային պրոցեսներում, բայց դա չի նշանակում, որ մենք չպետք ունենանք, խոսքի Հայաստանի մասին է, մեր սեփական մոտեցումները, մեր սեփական կարծիքը, մեր սեփական շահերը, և մենք պետք է բնականը պաշտպանենք մեր շահերը։ Այսօր իմ կարծիքով Հայաստանը ունի հնարավորություն օգտվել մաքսիմում, օգտվել և Եվրոպայի հետ փոխհարաբերություններից և Ռուսաստանի հետ, և պետք է ոչ թե հակադրել այդ պրոցեսները, այլ պետք է համապատասխանեցնել, և ես համոզված եմ, որ դա հնարավոր է, և ամեն դեպքում ում հետ էլ բանակցի Հայաստանը, Արցախի հարցը պետք է լինի առաջնահերթ, և այս ուղղությունը և մյուս ուղղությունը առանց, այսինքն չի կարող անտեսել այն փաստը, որ Հայաստանը Արցախի անվտանգության գարանտն է, և այսօր փաստորեն Հայաստանի և Արցախի միջև ստեղծված է մեկ դաշտ ֆինանսական, տնտեսական և ոչ մեկի համար գաղտնիք չի, որ այսինքն շատ հարցերում Արցախը և Հայաստանը արդեն ինտեգրվել են, բնական է Արցախը մնում է անկախ երկիր, Արցախը ունի իր սեփական շահերը, Արցախը ինքն է առաջին հերթին պաշտպանելու իր շահերը, բայց ամեն դեպքում այս ինտեգրացման պրոցեսը գնում է, և Հայաստանը չի կարող դա անտեսել, և պարտավոր է ուղղակի բանակցությունների ժամանակ, այսինքն այս խնդիրները ներկայացնել միջազգային հանրությանը, և պաշտպանելով Հայաստանի շահերը, պաշտպանել նաև Արցախի շահերը։ Պարոն նախագահ, շնորհակալություն հարցազրույցի, նաև մեր ծրագրի մասնակցելու համար։